ձեր առնի փապալի սարկը ուղղակի մեր հայտարարենք, բայց դիտես մի վկա ասեն, որ այդպես չի եղել։ Խնդրում եմ, այս դա ու չհասի վերաբերում միջտակարը։ Քթեք այս 5 հատոր գրքերի մեջ մի հատ վկայություն կամ բերեք դատարանի դահլիճ մեկին եւ հիմնեք այդ ծուցմունքի վրա եւ ունեք կրկնում եմ, չնա ձերի չեմ հավատը, որ այն որի ժանրա է դարձել շղանա յարը։ Դատարանը իմանալու է, դուք էլ ինձանից դա գիտեք, կազմակերպողը եւ դատարանը։ Դա չհասնի վերակնիչ դատարանի, ես ուղղակի խնդրում եմ։ Քթեք մի հատ այս 5 հատով դիքերի մեջ ծառուսան համար չեմ ելել։ Մի հատ ճիշտ տող վերացություն։ Հիմնիկ այս որոշումը ասում եմ։ Դիտի հասնի գործը բացնեքի ապա։ Ես ասեցի դրսում եք կատարում։ Դու գտնում եք որ ես ամ նեղավոր եմ ես։ Ոչ, ես արդեն չեմ գտնում։ Դատարից գիրաճը կա։ Ես չեմ գտնում։ Երես դու հապարի ես ամ որ ես ամի խոսում եք։ Բարի եք, ես կա չունեմ նրանց հետ։ Ես կա ունեմ միայն ճշտի հետ։ Ես քույր չեմ տա, որի եղբոր գերեզմանի անունը կա, ինչ որ մի դասում մեծավոր կամ գողական մուր ունենա ու օգտագործի գերեզմանը, ես տղաների իմ շոգքի տակ ահելու սեր։ Խնդրում եմ եւ պահանջում եմ հարգելի դատարան, թեք մի հաստո կամ բերեք դատարանի դասը։ Մանչարյան, մենք հիմա բացի գնահատման ուժ չեմ դեր դատարան։ Բայց ինչ որ ես խնդրում եմ բերեք հանրությունը չգիտի, բայց ես դուք եւ պարոն Ապիրոսյանը եւ Էլիսը հոնավ գիտեմ, որ այդ փոսակցությունը տենց է եղել։ Ինչո՞ւ կինոբանը զուտացած։ Ես չեմ խոսում։ Փոխադարձ իրավիճակի չափի մտադրականությունների դարձ։ Դու մեծացել ես դարձել թա մարդը։ Ես եմ ես եմ մեղադրում, իմ իրականությունը ձեր կանգում է։ Ես դուք չեմ խոսում ու հայտարարում եմ ամբողջ իմ երկրի առաջ։ Ես դուք չեմ խոսում։ Անկամ ձեր կանգնած դիրքը, ձեր կան ասած բառերը հաթափ հիշում եմ կարող եմ կրտնել։ Սուտ չեմ խոսում։ Եվ ես չէի գնալ Տաշիրին ու մի որ մի 10 ամիս նորի ձեր տարի։ Բացառում եմ, ու կրկնում եմ։ Լավ եմ արել, հրաժարվել եմ։ Քույր չեմ տա, կեղտոտել իմ գերեզմանը։ Երկու թե չեմ տա այլևս ախորսանուն ստեղ շոշափվին։ Փակեք այս դատը։ Փաստը մնում է փաստ, որ սպանվել է, չէ՞, եղբայրս, առանձնակի դաժանությամբ, բայց ու կողմից դա արդեն իմ կարծիքն է, վախենում եմ այստեղ հայտարարեմ, դրսում անունը, հարգելի դատարան։ Դրսում է դատարանը, ով որ սպանել է, ի՞նչ ժամուք է իմ եղբայրը կենթանի եղել, շտապողություն չի կանչել։ Այսինքն միտումն է, որ ինչ որ մեկի վրա հանգող սпасել են մահանա, որպես այս տղաների չգիտեմ ինչ անել։ Ես չեմ ողողում, չեմ պատրաստվում վերադասին դիմել, բայց չեմ էլ ուզում, որ շեշտվի, որ առաջ եղբայրս հայհոյեց, եղբայրս խանգարեց, եղբայրս չգիտեմ ինչ արեց, դրա համար դրեցի սպանեց։ Այդ ասում եմ։ Ափսոսս է այս թուղթը, որ փչացել է պետությանը, վնասել է այստեղ շարադրել մտքեր, որը ոչ մի կապ չունի այս դատավարության հետ։ Բարի ես, եթե քանել եք ունի դա մասը, հավարական էլ էս մի թեքը, որ պետք լինի ես ավելի շատ կթեքեմ։ Դուք մոլոգը դեք դարան, ձրեն ձրեն ձեք ատում։ Դուք հետ կա վիրավորեք ինձ։ Այդ որ ես դեք միջեք հիմա, հիմա չեք, երեք դատարա։ Վստահել եմ, հիմա չեք վստահում ձեզ։ Որով հետ է։ Մենք մեջ ներկայացած կատարված զրույցը դուք ստեղացում եք, դուք սուտ եք ասում։ Ոչ, ես չեմ ստում, եղել է այդ խոսակցությունը։ Այդ որ ես պետք է գնայի Արտաշիրի ու ու դուքնացել հարված ավենտայի իմ երբոր դպքին, որպես հանրությանը ներկայացնեք, եղել է կոտրված։ Դա է փաստերով, ես ժխտեցի, չեմ գնում Արտաշիրի ու, բայց ուզում եք ինչ տեղ ասեմ։ Դիմեմ, այսինքն, նոր չպիտի դիմեմ։ Տեսա մոլուցիկը բողոքն է։ Ես կարող եմ ավացնել։
beraber yapıyor. Nur abla sen bağımlılık, bok dikkat sen bu beraber yapmış. Dakika kıracak, abartalım. Neymiş doktor?